Իմ պայքարը 18 թվականի դեռևս մարտի 31-ից է սկսվել, երբ սկսվեց այդ շարժումը, հա։ Մինչև ապրիլ եւ այդ օրվանից մինչև այսօր չի դադարել իմ պայքարը տարբեր հարթակներում։ Ինքս այդ պետական համակարգի աշխատող եմ, չեմ նշի որտեղ։ Ու երբեք չեմ վախեցել, որովհետեւ հայրենիքը, պետականությունը, պետության շահը իմ համար գերակա է, ու ես ուզում եմ, որ իմ ընկերների, իմ ընտանիքի, իմ հարազատների, ընտանիքներում մեծացող սերունդը, նոր եկող սերունդը մեծանա Հայաստանում եւ ոչ թե Թուրքիայում։ Ապրելու եմ այս երկրում, իմ պայքարը չի դադարելու այս իշխանությունների դեմ, այնքան եմ պայքարելու, մինչեւ ապրեմ իմ երազանց հայրենիքում առանց սրանց։ Պայքարում եմ պետականության համար, պայքարում եմ դրոշի, գերբի, բանակի, ավանդական հայ ընտանիքի, ավանդական հայ երեխաների, ավանդական կրթության եւ ոչ թե Սորոսների շարժման ԼԳԲՏ համայնքի։ Երբ որ սկսվեց այս մեր պետականություն կորցնելը, երբ որ սկսվեց հող հանձնելը, երբ որ այսքան հետադարձ հայացք եմ գցում այսքան զոհերին, ինքս էլ շատ հարազատ, կարելի ասել եղբայր ունեմ, անհետ կորած, գոնե այն որ ասում արդեն գերեզմանը դարձել է երազանք այս պարագայում, ես դուրս եմ եկել այդ երեխու համար պայքարի, եռաբլուրի համար եմ դուրս եկել պայքարի, այդ դրոշների այդ ծածանվելը իմ ականջներում չի լռում այդ օրվանից, դրա համար եմ դուրս եկել պայքարի։